Humanitar հրադադարը հաստատելու երկրորդ փորձը ձախողած Ադրբեջանը հարավային ուղությամբ ձեռնարկել էր տանկերով հարձակում։ Հոկտեմբերի 18-ին օգտագործելով 7 տանկ, այդ թվում 1 միավոր T-90, 5 զրահափոխադրիչ հետևակի տեղափոխման համար հակառակորդը նպատակադրվել էր սրընթաց հարձակմամբ Կրակով ու հոգեբանորեն ճնշել սահման պահող հայ զինվորին, ճեղքել անցնել սահմանի կարևոր հատվածում։ Առաջնագծում հերթական հերոսական դրվագը հենց 3 է եղել։ Գնդապետներ Ստեփան Գևորքյանը, Ստանիսլավ Երյոմինն ու հակատանկի շարքային Գարիկ Արաքելյանը վարպետորեն խափանել են հարձակումն ու ադրբեջանական զինուժին հետն շպրտել մի քանի կիլոմետր։ Մեր օրյա հերոսների շարքում ամենօր նոր անուններ են ավելանում։ Կոլեկտիվ հաղթանակի հերթական փայլուն օրինակն են ցուցադրել Պաշտպանության բանակի զինծառայողները։ Աշխարհազորայինների հետ տղաները ոչնչացրել են հակառակորդի կենթանի ուժը, զենք զինամթերքը, սպառազինությունը, գրավել են հակառակորդի դիրքը, ականապատել են այն ու բարեհաջող դուրս եկել տարածքից։ Մարտական օպերացիան հաջողությամբ կատարելու համար արիության մեդալով են պարգևատրվելու մայոր Հովիկ Միրզոյանը, կապիտաններ Արմեն Անդրյանը, Շանթ Հայրապետյանը, Դավիթ Հայրապետյանը, Կոյրուն Սողոմոնյանը, ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանը, շարքայիններ Սամվել Իսախանյանը, Ալիք Շավերշյանը, Սուրեն Խաչատրյանը, Նորիկ Խաչատրյանը, կրսեր սերժանտներ Կարեն Պետրոսյանը, Անդրանիկ Արամյանն ու Ալբերտ Ֆարմանյանը, աշխարհազորայիններ Թելման Գաբրիելյանը, Սեյրան Ավագիմյանը, Վարուժ Ամանասյանը, Էրիկ Աղաջանյանը և պահեստազորի գնդապետ Մանվել Գրիգորյանը։ Ջան, կապապ։ Ոչ պակաս արիությամբ են աչքի ընկնում Պաշտպանության բանակի հակաօթայինները, կրտսեր սերժանտներ Արամ Աբաղյանն ու Ռոբերտ Սիմոնյանը, շարքային պայմանագրային Տիգրան Բաղդասարյանը, շարքից հանել են թշնամական 4 ATS-ը, ներկայացվել են մարտական ծառայության մեդալների։ Անուշ Մուրադյան, դուրեր։